Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման տղա աղջիկ, նորապսակները սենց իրավիճակ, գնացինք առաջ. Սմա ինչ տարբերություն զոքանչի ու ակումլյատրի միջև, ակումլյատրը գոնե միատ պլյուս ունի. Մխենավիջան, մեռանք սպասելով, աղջիկըդ 5 տարի է երեխա չի ունենում, ասում, բտան նշեն, էդ ոնց է լավ, մեր տունը ամեն տարի բերում էր։ Հառա մեկի զոքան չը մեռնում է, ողշում տանում են թաղելու, ես թաղումը պրծնում է, բոն Հոյակապ, ոս պտի էլնի, ուտել, խմելով, մանգալով, չաշված սիրուիներով, բանով, ասմը ոչ ինչ, կարևորը հիվանց չի։ Հառը զողքան չի թաղման ժամանակ մեկել ես պեսեն ես կսումը ոնքուր լացել ես կնիկը վրում ասմ, այ մարդ չիզ ինչ է լավ, էդ ինչ մի սերբուսն ես մորս հանդեպ, առա ասմը տո ինչ սերբուսն է լիշ բան, ինձի թված մերը չշարժվավ։ Հառը եթում են աղջիկ ուզելու, ովշում հերատղուն ասմը տղա ջան, ծանր բաներից կխոսաս է լինդը, թեթև սոլիկություն չանաս, ծանր բաներից կխոսաս, ասմ այլավ, եթում նստում են ասում, խոսում են, կոֆ են, խմում են բան, մեկ էլ է ծանր ասմը, է, տղա ջան, մի բան է դու ասը, դե հիշում է, հեր ասել է ծանր բաներից կխոսաս, պրում ասմը, տանգ, պիղ, սամալյոտ, ասմը, հարսի լեզուն կիսուրի աշքերով, Սնգեր անգերոչը հարցնում ասմը, ապեր ասմը, այն աղջկա պայրով ինչ է լավ, առ ասմը լարվ դրիմ զադնի աղպեր, ասմը խի, ասմը դե ենգեր ես շատ գիտեմ, ասմը կո սրտով չէ, ասմը դե իմ սրտով էր աղպեր, պրոստը տարան նեկարը մաման տեսավ ատես դուրը չեկավ չհավանեց, առ ասմը տանշեն ասմը յանի մերը իր աբրանքին չի նայում, ուրիշի աբրանքինի ավունա դնում, Նորապսակ զույք են ըլում ես կնիկը մարդում ասում է, այ մարդ ասում ես դու հրաշ կես, ասում է, խի այ կնիկ ինչ է ել, ասում է երկու շապատ չկա ամուսնացել ենք, արդեն 5 ամսեկան հղի եմ, Եկի ասում է, բարև ձեզ կներեք, ես լույսի գումարի հետևից եմ եկել, ասում է, շատ եմ խնդրում էլի մի 15 րոպեք սպասեք, հենց հիմա տան վարձնեմ մուծում, Ապշում տղա աղջիկը հանդիպում են ես ճայլ աղջիկը ասում է, գինի ես ուզում, թե առախ, ասում է գինի, ասում է կարմիր, թե սպիտակ, ասում է դե կարմիր, ասում է քաղցր, թե դառը, առա թե ասում է քաղցր, ասում է հայկական, թե ֆրանսիական, առա սպանիր, ասում է առախ դու լուչ է, ասում է զգացել եք, ոչ մի տղա անգերուհի չունի, բայց սա աղջիկը անգեր ունեն, այ քեզի բան, Ասմը տղամարդիկ լինում են երկու տեսակի, ընտանին և չվող։ Ասմը կլինես իմ երեխաների մայրը, ասմը այո, ասմը դե արի գնանք տունը քեզ են սպասում երկուսով։ Եվ վերջապես, աշխարը կանանց աշքերով։ Մի խոսքով եսքանը չենք մորանում բաժանորդագրբել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն։